Ո՞վ եք դուք, արա, ինչ սորտ եք դուք, ինչ ցեղ եք դուք։ Հրապարակվել է հակակոռուպցիոնի նոր գաղտնալսումը, որից պարզ է դառնում, որ Կալուգայի Սամոյի թիմակիցները իրանց ցույցերին գնացող պատերազմի վետերաններին, ձեռ ոտք կորցրած տղերքին Բ-ի տղա են անվանում։ Դու իրանք Աղամ ջան, իսկ կարամ մի կաղ տենց ասեմ, ասեն չէ, չենք կարող, մեթանք, աղամ ջան, բոզի տղա են սրանք, ախպեր։ Պատկես որ Իրանց մյուս թիմակիցներին, ուղղակի, ում որ պետք է տանեն հանրահավաքի, ոչխար են անվանում, ում որ պետք է առաջներն արած տանեն։ Հա, ոչխարներին կտանեմ, արա կեսը ոչ ճամփա գիտեն, ոչ տեղ գիտեն։ Ու խոսակցության վերջում էլ պատմում են, թե ոնց է Կանդազը սպանել ինքնապաշտպանության կամավոր հրամանատարներից մեկին։ 1991 թվին Դանելյան Նորիկն եղել է Մարտակերտի պաշտպանական շրջանի առաջի կամավոր հրամանատար։ Դանելյան Նորիկ։ Զամն Դանելյան Նորիկին կակաճառը։ Կանդազին քսը կրակը։ Բա հանը գլխից արկել է։ Շկիշ կա մարդ, ինքան մարդը մարդ սպանի։ Ո՞վ եք դուք, արա, ինչ սորտ եք դուք, արա։ Ինքնասիրություն ունեցող մարդը ոչ թե պետք է ձեզ չընտրի, այլ պետք է թքի ձեր երեսին, ձեր էս սորտի երեսին։ Պատերազմում ձեռ ոտք կորցրած տղերքին Բ-ի տղա եք անվանում, արա։ Ո՞վ եք դուք, արա, ինչ սորտ եք դուք։